Այսօր սկսում ենք 2021 թվականի բյուջեի կատարման հաշվետվության քննարկումները, եւ ես ուզում եմ մեզ հաջող քննարկումներ եւ արդյունավետ քննարկումներ մաղթել, բայց մինչ բյուջեի կատարողականն անցնել, ուզում եմ բոլորիս շնորհավորել Բռնցքամարտի Եվրոպայի առաջնության հաջող անցկացման առիթով, որովհետեւ դա իհարկե տարօրինակ է հնչում, եւ երբ ես այդ մասին իմացա, անկեղծ ասած շատ զարմացա, որ փաստորեն մեր անկախության շրջանում ընդհանրապես Հայաստանում օլիմպիական մարզաձևերի Եվրոպայի կամ աշխարհի առաջնություն ոչ մի անգամ չի անցկացվել, եւ սա կարծում եմ այնքան էլ լավ փաստ չէ, եւ մենք հույս ունենք առաջիկայում ավելի հաճախ տեսնել այդպիսի մրցաշարեր, գոնե հիշողությամբ վերջին մասշտաբային միջոցառումը, որ Հայաստանում այս առաջնությունից առաջ տեղի էր ունեցել, շախմատային օլիմպիադան է, որը տեղի է ունեցել, եթե հիշողությունս չի դավաճանում, 1995 կամ 96 թվականին։ Հաջորդ տարի մենք կհյուրընկալենք ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը, եւ համոզված եմ, որ նույնքան բարձր մակարդակով կանցկացնենք, ուզում եմ մեր բոլոր մարզիկներին, ովքեր մրցանակ են նվաճել, նրանց նույնպես շնորհավորել եւ հետագա հաջողություններ մաղթել։ Վերադառնալով 2021 թվականի պետական բյուջեին, կուզեմ մի քանի արձանագրումներ անել, չնայած պիտի ասեմ, որ ըստ էության ոչ մի նորություն չեմ ասելու, որովհետեւ բյուջեի կատարման ցուցանիշները մի քանի անգամ տարբեր ֆորմատներով քննարկման առիթ դարձել է հրապարակային կառավարության նիստերում, ազգային ժողովի նիստերում, կառավարության ծրագրի կատարման ընթացքի հաշվետվության ժամանակ էլ անդրադարձ ենք ունեցել, բայց կարծում եմ, որ կարևոր արձանագրումներ կան, որ պիտի անենք։ Նախ տնտեսական աճի ցուցանիշը 2021 թվականին նախատեսվածից ավել եղավ, ավելի քան 5%, 5.3% տնտեսական աճ ունեցանք, ուզում եմ հիշեցնել, որ ի սկզբանե կանխատեսված էր 3.1%, ուզում եմ հիշեցնել նաև, թե 2021 թվականը մենք ինչ միջավայրում ենք անցկացրել, եւ այս առումով առավել կարևոր է ընդգծել, որ եկամտային մասը մենք գերակատարել ենք 147 միլիարդ դրամով։ Ինչ նկատի ունենք գերակատարել ասելով, մենք նկատի ունենք, որ երբ որ 2020 թվականին ընդունվում էր 2021 թվականի բյուջեի նախագիծը, եկամտային մասեր արձանագրված, եւ տարվա ընթացքում մենք այդ եկամտային մասից նախատեսվածից ավել 147 միլիարդ դրամ ավել եկամուտ ենք հավաքել, ընդ որում եկամտային մասերի հետ կապված օրենսդրական որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել, որոնք լրացուցիչ եկամուտներ են բերել, առաջին հերթին խոսքը պղնձի խտանյութի արտանման տուրքի մասին է, որը այդ առումով մոտավորապես 24 միլիարդ դրամի լրացուցիչ եկամուտ է բերել բյուջեին, բայց ուզում եմ հիշեցնել, որ նաև հարկային մասի նվազում էլ ենք ունեցել եկամտային հարկի հետ կապված, եւ մենք կտեսնենք, թե հիմա ես կներկայացնեմ, թե ինչ հետաքրքիր էֆեկտներ են ստացվել բյուջեի կատարման ընթացքի հետ կապված, ուզում եմ ընդգծել, որ մենք հարկերի հավաքագրման, հարկեր հնա առումով ունեցել ենք պատմական աննախադեպ ցուցանիշ, երբ որ մենք համախառն ներքին արդյունքի 22.7% արձանագրել ենք հարկային եկամուտների ձևով, մենք միջնաժամկետում ունենք խնդիր այդ ցուցանիշը հասցնել 25%-ի, դա իհարկե հեշտ չի լինելու, բայց նաև հարկային դրույքները նվազեցնելու ֆոնին, բայց ամեն դեպքում մենք այդ խնդիրը դրել ենք եւ պիտի փորձենք լուծել։ Հետևյալ ցուցանիշի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ 2021 թվականի ընթացքում 146 միլիարդ դրամի ավելացված արժեքի հարկի վերադարձվել տնտեսվարողներին։
դուք գիտեք թե ինչ ցուցանիշի մասին է խոսքը, նախ առաջին հերթին արտահանման պարագայում ավելացված արժեքի հարկը վերադարձվում է տնտեսվարողներին եւ նաեւ ավելացված արժեքի հարկի առանձնահատկություններից ելնելով ներքին շրջանառության ընթացքում նաեւ գոյանում են դեբետային գումարներ եւ 2021 թվականի ընթացքում 146 միլիարդ դրամ մենք վերադարձրել ենք տնտեսվարողին։ Այսինքն վերադարձրել ենք տնտեսական շրջանառություն։ Որպեսզի համատություն պատկերը ճիշտ լինի, ես ուզում եմ համատել ցուցանիշը 2017 թվականի հետ։ 2017 թվականին ԱՀ-ի վերադարձը կազմել է 60 միլիարդ դրամ։ Եվ 17 թվականի նկատմամբ 140%-ով մենք ավելացրել ենք ավելացված արժեքի հարկի վերադարձը եւ 2021 թվականի ավարտին չի եղել դեբետային գումարների վերադարձի գծով հարկ վճարողներից ստացած որևէ դիմում, այսինքն ոչ մի դիմում, որի դիմաց գումարը փաստացի վերադարձված չլինի։ Սա նշանակում է, որ ԱՀ գծով ընդհանրապես մենք պարտքի խնդիրը լուծել ենք, ընդ որում լուծել ենք հետևյալ կերպ, նախ օրենսդրական փոփոխություններ ենք արել։ Նախկինում 2018 թվականի դրությամբ գոյություն էր օրենք, երբ որ ավելացված արժեքի հարկի գումարը վերադարձվում էր 6 ամիսը 1։ Մենք հենց 2018 թվականին օրենսդրական փոփոխություն իրականացրինք, այդ ցուցանիշը դարձնելով 3 ամիսը 1։ Հիմա մենք արդեն այդ ցուցանիշը դարձնենք ամիսը 1 վերադարձնում ենք գումար։ Սա ինչի է կարևոր, որովհետև ըստ էության ավելացված արժեքի հարկի դեբետային գումարն է, որ պատկանում է տնտեսվարողին, բայց ըստ էության գտնվում է ոչ իր մոտ։ Եվ ուզում եմ նաև շատ կարևոր մի բան հիշեցնել, որ 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ 125 միլիարդ դրամի դեբետ ավելացված արժեքի հարկի դեբետի գումարը պարտք եղել կառավարությունը տնտեսվարողին, 125 միլիարդ դրամ։ Ընդ որում ես ուզում եմ հիշեցնել նաև, որ այդ գումարներից մոտավորապես 50 միլիարդ դրամ կար, որը հուսահատ գումար էր։ Այսինքն, երբ որ 2017 թվականին ընդունվել էր հարկային նոր օրենսգիրքը, այն ժամանակ կառավարությունը ասել էր, նախկինում մեր ունեցած պարտքերը դնում ենք մի կողմ և մենք դրան չենք անդրադառնալու։ 2019 թվականին, երբ որ մենք բյուջեի եկամուտները գերակատարում էինք արդեն տարվա կեսով, մենք մտածեցինք, թե այդ գումարները ինչպես ճիշտ օգտագործել, և մենք որոշեցինք, որ վերադարձնենք ավելացված արժեքի հարկի ժամկետանց դեբետները, որոնք կուտակվել էին անկախության առաջին օրերից սկսած։ Այսինքն դա ըստ էության հուսահատ պարտք էր, որը մենք վերադարձրեցինք տնտեսվարողին։ Մենք դա կարող ենք չանել, եկեք ուղիղ և անկեղծ ասենք, բայց ինչու մենք դա արեցինք, որովհետև մենք համարեցինք, որ պետության ռեպուտացիան ամենակարևորն է, որ չի կարող այդպես լինել, որ պետությունը ինչ-որ մեկից գումար վերցնի հենց այնպես, և ինքը այդ գումարի տերը չլինելով, ուղղակի չտասի, ես այդ գումարը չեմ վերադարձնում, ոչ հիմա, ոչ հետո և այլն։ Եվ մենք այն ժամանակ նախատեսել ենք, որ 56 միլիարդ դրամ պիտի վերադարձնենք, բայց փաստացի վերադարձրեցինք 42 միլիարդ դրամ, ինչու, որովհետև շատ ընկերություններ կային, որոնք այդ ընթացքում լուծարվել էին, այսինքն իրանք չկային չկային հասցեատերերը, որ վերադարձնենք, և 42 միլիարդ դրամ վերադարձեցինք։ Եվ հիմա գործնականում Հայաստանի Հանրապետությունում չեմ չափազանցնի, 30 տարի գոյություն ունեցած խնդիրը չկա։ Այսօր ամեն ինչքան պարտք ավելացված արժեքի հարկի դեբետի կա, այդ նշանակում է մի բան, որ տնտեսվարողը դեռ չի հասցրել դիմում տալ, որպեսզի 1 ամսվա ընթացքում ստանա։ Հաջորդ կարևոր ցուցանիշը, որի վրա ուզում եմ ուշադրություն հրավիրել, հետևյալն է։ Ինչի եմ սա ասում, ես ուզում եմ ցույց տալ, թե մենք ինչքան եթե կարելի ասել ժրաջան ենք գումարներ հավաքագրելու գործում, բայց նույնքան ժրաջան ենք գումարները քաղաքացիներին վերադարձնելու գործում։ Խնդրում եմ հիշեք 146 միլիարդ դրամը։ Հիմա ուզում եմ եկամտային հարկի ցուցանիշներին
անդրադառնալ, որը կարծում եմ մեր ամենակարևոր եւ ամենաարդյունավետ բարեփոխումներից մեկն է։ Դուք հիշում եք, որ 2018 թվականին դրությամբ մենք ունեինք երաշերտ եկամտային հարկ 23%, 28% եւ 36%, այսինքն աշխատավարձերի չափից կախված, մենք որոշեցինք համահարթ եկամտային հարկ սահմանել, սկզբից 23%, հետո բայց ամեն տարի չեսնելով հասնել 20%-ի։ Եվ մենք հիմա գտնվում ենք 21%-ի ցուցանիշի վրա, նախորդ տարի փաստորեն եղել է 22%. Եվ այն ժամանակ մեզ քննադատում էին, ասում են պետական բյուջեի եկամուտները, պետական փողերը նվազեցնում եք եւ այլն եւ այլն։ Հիմա ուզում եմ ցուցանիշների մասին խոսել, արդյունքների։ 2017 թվականին մենք հավաքագրվել է Հայաստանում 343 միլիարդ 683 միլիոն եկամտային հարկ։ Երբ որ եղել են հարկային բոլոր դրույքները եղել են անհամեմատ բարձր։ 2021 թվականին, երբ որ ընդհուպ 10%-ով նվազում ենք ունեցել ամենավերին շեմից, մենք եկամտային հարկ հավաքագրել ենք 459 միլիարդ դրամ, այսինքն 116 միլիարդ դրամով ավել կամ 33%-ով եկամտային հարկ։ Սա շատ հետաքրքիր էֆեկտ է, որ մենք հարկային դրույքաչափը նվազեցնելով ավելի շատ հարկ ենք հավաքել։ Չնայած վերջերս կառավարությունում քննարկում ունեցանք այն մասին, որ իհարկե զվերլուծություն դեռ պետք է անել հասկանալու համար, ֆինանսների նախարարությունն են մտավախությունն ունի, թե համախառն ներքին արդյունքի մեջ մեր հավաքած եկամտային հարկի ցուցանիշը ինչքան է կազմում, բայց դա առանձին քննարկման թեմա է։ Հիմա ուզում եմ վերադարձնելու թեմային անդրադառնանք։ 2017 թվականին վերադարձվել է 2 միլիարդ 417 միլիոն դրամ եկամտային հարկ։ Դուք գիտեք, որ մի քանի հոդվածներով վերադարձնում եք, որի ամենածավալուն եւ պոպուլյարը հիպոտեկային ծրագիրն է։ Հիմա խնդրում եմ ուշադրություն դարձնել, 2021 թվականին մենք վերադարձրել ենք 32 միլիարդ 640 միլիոն դրամ եկամտային հարկ, որը 1250%-ով ավելին է, քան 2017 թվականին վերադարձրածը, 1250%-ով։ Սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ մարդիկ բնակարան են ձեռք բերել եւ նաեւ մի քանի այլ սոցիալական ուղղություններով վերադարձի այդպիսի պրակտիկա գոյություն ունի։ Եվ ես կարծում եմ, որ սա մեր իսկապես ռեֆորմի շատ ուղիղ արդյունքներն են, ինքը ունի եւ ֆիսկալ նշանակություն, եւ սոցիալական նշանակություն, եւ տնտեսական նշանակություն։ Այսօր մենք, երբ որ տնտեսական ցուցանիշները նայում ենք, տեսնում ենք, որ մեր տնտեսության ամենաբարձր ցուցանիշներ ունեցող ճյուղը շինարարությունն է, արդեն 9%-ի է հասնում ակտիվությունը նախորդ տարվա նկատմամբ, եւ սա լավ է, բայց ուզում եմ նաեւ մեկ այլ հարակից էֆեկտ այդ բարեփոխման նույնպես ներկայացնել, որի մասին էլի մի քանի անգամ խոսել եմ։ Ապրիլին մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում գրանցված աշխատատեղերի բացարձակ ռեկորդ, եւ այստեղ մենք հաշվառում ենք այն աշխատատեղերը, որոնց դիմաց վճարվել է աշխատավարձ եւ վճարվել է եկամտային հարկ։ Ըստ այդմ, ապրիլի աշխատատեղերի թիվը 664,736, որը 2018 թվականի նկատմամբ ավել է 123,308-ով, իսկ մեր նախորդ, այսինքն 2018-ից ի վեր, ի հայտ է եկել Հայաստանի Հանրապետությունում 123,308 նոր աշխատատեղ։ Իհարկե, այստեղ գիտեք, որ ցավոք էլի մենք չունենք մեթոդաբանությունը հստակ տարանջատելու, որ աշխատատեղերն են, որ դուրս են եկել ստվերից, բայց եւ որ աշխատատեղերն են, որոնք ստեղծվել են նոր, բայց ցուցանիշը կա եւ հստակ է, ընդ որում անառարկելի է։ Ես ուզում եմ ասել, որ եթե որևէ մեկը կառարկի, դա անառարկելի ցուցանիշ է, որովհետեւ էլի եմ ասում, մենք ունենք երկում զրոյական աշխատատեղերով, աշխատավարձերով աշխատատեղեր,
ինչ-ինչ պատճառներով, բայց մենք այդ աշխատատեղերը այս թվաբանության մեջ չենք հաշվառում։ Մենք հաշվառում ենք բացառապես այն աշխատատեղերը, որոնց դիմաց աշխատավարձ է վճարվել եւ հաշվարկվել է եկամտային հարկ, այսինքն չի կարող այդ ցուցանիշը սխալ լինել։ Դուք հիշում եք, որ նախորդ անգամ մենք պատմական ցուցանիշ արձանագրել ենք 2021 թվականի դեկտեմբերին, եւ ահա 2022 թվականի ապրիլին դեկտեմբերի նկատմամբ ավել ունենք 5265 աշխատատեղ։ Ուզում եմ նաև աշխատավարձի աճին անդրադառնալ, 2018 թվականի ապրիլի նկատմամբ համախառն աշխատավարձ, այսինքն Հայաստանում աշխատող բոլոր մարդկանց վճարված աշխատավարձը ավելացել է 61 միլիարդ 319 միլիոն դրամով կամ 65%-ով, իսկ միջին աշխատավարձը 2018 թվականին եղել է 173.996 դրամ, 2021 թվականին եղել է 233.965 դրամ, այսինքն մենք տեսնում ենք, որ 60.000 դրամով մոտավորապես, ոչ թե մոտավորապես, այլ միջին աշխատավարձը աճել է, աճը կազմում է 34.4%։ Մեկ ուրիշ ցուցանիշ եմ ուզում ընդգծել, որ քանի որ գնաճային երևույթներ ունենք, օրինակ որը ակտիվացավ փետրվար մարտին գնաճը, մենք ապրիլին հունվարի նկատմամբ միջին աշխատավարձի աճ ունենք 15674 դրամով կամ 7.1%-ով, որը որոշակիորեն հավասարակշռում է այն գնաճը, որը մոտավորապես նաև նույն մակարդակի վրա է։ 2021 թվականի մի այսպիսի նկատառում եմ նաև ուզում անել, որ միջին աշխատավարձը հետաքրքիր երևույթ է, որը ըստ ամենայնի սեզոնային է, հունվար, փետրվար, մարտին մենք շարունակական աճ ենք ունեցել, ներողություն հունվար, փետրվարին, բայց ապրիլին որոշակի, մարտին որոշակի աշխատավարձի համախառն եւ միջին աշխատավարձի մի քիչ անկում ենք ունեցել, որը ըստ ամենայնի սեզոնային բնույթ ունի, եւ հետագայում նաեւ մենք հույս ունենք, որ աշխատավարձը կշարունակի աճել։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ուշադրություն հրավիրել 2021 թվականի ընթացքում Արցախում իրականացրած մեր ծրագրերին, և այս մասին շատ է խոսվել, բայց որոշ դիտանկյունից ես կուզենայի, որ իմ կարծիքով չի խոսվել, ընդգծել։ Դուք գիտեք, որ 2020 թվականի նոյեմբերից հետո մենք Արցախում իրականացրել ենք 136 միլիարդ դրամի ծրագիր, 120 միլիարդ դրամ է հատկացվել 2021 թվականի ընթացքում Արցախի հետ կապված ծրագրերով, և ուզում եմ ընդգծել հետևյալին, ինչ է արվել այդ գումարը, ընդ որում մի մասը ուղիղ, մի մասը Արցախի կառավարության միջոցով, օրինակ Արցախի բնակության կոմունալ ծախսերի վճարում 2021 թվականին Արցախի ողջ բնակության ողջ ամբողջ կոմունալ ծախսերը վճարվել են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Ուզում եմ այստեղ ընդգծել, որ մի որոշակի, այսպես ասած, կենսական նշաձող է դրվել, որից վերևը չի վճարվել, նկատի ունեմ, ենթադրենք, ինչ-որ մեկը լրացուցիչ ավելի շատ է էլեկտրաէներգիա վճարել, քան ծախսել, քան միջին հաշվարկայինը, բայց մենք որոշակի կենսական նշաձողը Արցախի ամբողջ բնակչության հոսանք, ջուր, գազ, նաև կապի ծառայությունները վճարվել են։ Պետական հատվածի ամբողջ աշխատավարձը Արցախի վճարվել է Հայաստանի Հանրապետության կառավարության միջոցներով։ Այդ նշանակում է, ինչ նշանակում, որ ազգային ժողովի պատգամավորներից սկսած Արցախի կառավարության վերջացրած օնակ ուսուցիչներով եւ այլ պետական ծառա բոլոր աշխատավարձները 2021 թվականի ընթացքում վճարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Արցախի առողջապահության ծախսերը վճարել է, այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի վճարած հարկերի հաշվով։
Ուզում եմ հիշեցնել, աջակցություն է տրամադրվել ամենատարբեր ծրագրերով Արցախի բնակչությանը, անշարժ գույքի վնասի դեպքում, ուղղակի Արցախում հաշվառված քաղաքացիներին միանվակ նաև աջակցություն է տրվել մի քանի ամիս 108,000 դրամ, պլյուս 68,000 ներողություն, 108,000 մարդու 68,000 դրամ պլյուս 15,000 դրամ, այս ծրագիրը մի քանի ամիս շարունակվել է, եւ ուզում եմ հետաքրքիր մի զուգահեռ ամփոփիչ անցկացնել, օրինակ 2019 թվականին Արցախի բյուջեն, որը 19 թվականին ամենաբարձր բյուջեն է եղել, Արցախի բյուջեն կազմել է 117.9 միլիարդ դրամ, որից 57.8 միլիարդ դրամը Հայաստանից է վճարվել։ 2021 թվականին Արցախի բյուջեն եկամտային մասը եղել է 174 միլիարդ դրամ, որից 128 միլիարդ դրամը Հայաստանի Հանրապետության վճարած գումարն է։ Այսինքն, ետպատերազմական շրջանում Արցախի բյուջեն պատմական, Արցախը երբեք ավելի մեծ բյուջե չի ունեցել, եւ Հայաստանի Հանրապետությունը երբեք ավելի մեծ ծավալով Արցախին աջակցություն չի ցուցաբերել։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության աջակցությունը 2021 թվականին Արցախին աճել է 122% կամ 70 միլիարդ դրամով, իսկ Արցախի բյուջեն ընդհանուր առմամբ աճել է 48% կամ 45 միլիարդ դրամով։ 2021 թվականի Արցախի բյուջեի 73%-ը վճարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այս ծրագրերը Արցախում շարունակվում են, եւ ուզում եմ ընդգծել, որ 2022 թվականին նախատեսված է 144 միլիարդ դրամ Հայաստանի Հանրապետությունից վճարում ենք Արցախին, այդ նշանակումա, որ էլի շարունակում ենք ամբողջ պետական հատվածի աշխատավարձը վճարել, եւ գումարած 20 միլիարդ դրամ մենք հատկացնում ենք, հիշում եք, որ մենք խոստացանք, որ 50 միլիարդ դրամ կհատկացնենք բնակարանաշինությանը, որոնցից 20 միլիարդը մենք հատկացնում ենք 2022 թվականին։ Ուզում եմ ասել, որ բացի այն ծախսերը, որ արել ենք մեր հատկացրած աջակցության շնորհիվ, Արցախում 2022 թվականին 20%-ով աճել են կենսաթոշակները եւ նպաստները, եւ սա նույնպես կարեւոր արձանագրում է։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նաև անդրադառնալ մեր ընթացիկ գործերին, որովհետև ասցի 2022 թվականի պետական բյուջեի մասին շատ ենք խոսել, եւ բնական հարց պիտի ծագի, իսկ ինչպիսին է ընթացիկ տարվա մեր բյուջետային գործերը, հատկապես եկամտային մասով։ Ես ուզում եմ սկսել մայիսի ցուցանիշներից, մենք նախատեսել ենք, որ մայիսին ունենանք 119.1 միլիարդ դրամի հարկային եկամուտներ, բայց կարող ենք վստահաբար ասել, որ այսօր էլ ներառյալ մենք ունենանք 128.2 միլիարդ դրամի հարկային եկամուտներ, այսինքն նախատեսվածից, միայն մայիս ամսվա մասին է խոսքը, 9.1 միլիարդ դրամով ավել։ Իսկ 2022 թվականի հունվար, մայիս ամիսներին մենք նախանշել ենք ունենալ 715 միլիարդ դրամ եկամուտ, սակայն մենք վստահ ենք, որ առաջին 5 ամիսների տվյալներով մենք 45 միլիարդ դրամով կգերակատարենք այն ցուցանիշը, որը ի սկզբանե նախատեսված է եղել պետական բյուջեով, ընդ որում նախորդ տարվա առաջին 5 ամիսների նկատմամբ 141 միլիարդ դրամով ավելի գումար կհավաքագրենք պետական բյուջե, քան նախատեսվում էր։ Ես ուզում եմ ասել նաև, որ ընթացիկ տնտեսական վիճակը համարում եմ լավատեսական, եւ այս ցուցանիշները նույնպես դա ցույց են տալիս, ինչը ըստ էության ոմանց համար կարող է զարմանալի թվալ մի շարք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, բայց մեր տնտեսությունը նաեւ դիմակայունություն է ցույց տալիս,
գիտեք արդեն, որ առաջին 3 ամսվա երամսյակի տվյալներով մենք 8.6% տնտեսական աճ ունենք, իրական աճ, իսկ առաջին 4 ամիսների տվյալներով ունենք 9.4% տնտեսական ակտիվության ցուցանիշ, որը շատ լավ է տեսական ցուցանիշ, իհարկե մենք անհամբեր սպասում ենք մայիսի տվյալներին, որը հունիսի 20-ից հետո կհրապարակվի, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ այս լավատեսության ֆոնը էականորեն բարելավում է այն ուղևորահոսքերը, որ մենք այսօր ունենք։ Մենք տեսնում ենք, որ Հայաստան, դեպի Հայաստան ուղևորահոսքերը էականորեն աճում են և արդեն բավական լավատեսական ցուցանիշներ են ի հայտ գալիս, երբ որ Հայաստան ժամանողների և մեկնողների սալդոն դրական է հոգուտ ժամանողների։ Օրինակ այսօր առավոտյան, երբ որ ես թվերն էի նայում, նախորդ օրը 3 օրինակ 1000 հոգի ավելի շատ եկել է Հայաստանի Հանրապետություն, քան թե հեռացել է Հայաստանի Հանրապետությունից, այդ 3, երբ որ Եվրոպայի բռնցքամարտի առաջնության մասնակիցների մեծ մասը արդեն հեռանում էր կամ հեռացել էր։ Այնպես որ տնտեսական առումով կարծում եմ իսկապես լավատեսական իրավիճակ ունենք և էլի ուզում եմ ընդգծել հետևյալը, որ շատ կարևոր է հասկանալ, թե ինչն է պատճառը, որ մեր իհեճուկս ռազմաքաղաքական, աշխարհքաղաքական, ներքաղաքական որոշակի խնդիրների մենք տնտեսական կոլապս չենք ունեցել, չնայած կանխատեսում էին և կարող էր նույնիսկ տրամաբանական թվալ, իմ բացատրությունը և մեր բացատրությունը միայն մեկն է, որ ես առիթ ունեցա նաև ազգային ժողովին նախորդ նիստում ասելու։ Նախ ես ուզում եմ, մենք կառավարություն ենք, որ ըստ էության տնտեսությունից չենք կորզում գումարներ, այլ ընդհակառակը հնարավորինս շատ գումար ենք վերադարձնում։ Ես ուզում եմ դրա համար մեր տնտեսական որոշակի դիմակայունության հարցում ընդգծել ստվերի կրճատումը, որը իր հերթին հետևանք է համակարգային կոռուպցիայի կամ արդյունք է համակարգային կոռուպցիայի հաղթահարման, և այո, մենք այսօր քաջալերում ենք, որպեսզի տնտեսություն ավելի ու ավելի շատ գումարներ մտնել։ Ես տեսեք, հիշեցի, ընդգծեցի 2019 թվականի ընթացքում մեր այդ հուսահատ դեբետների վերադարձման պրոցեսը, գիտեք, օրինակ Հայաստանում տնտեսվարողներ են եղել, որ այդ գործընթացի ընթացքում մոտավորապես, ասենք, $1,000,000, $2,000,000, միջև $4,000,000 գումար հետ են ստացել իրենց ընկերություններ։ Եվ մենք քաջալերել ենք նրանց, որպեսզի նրանք վերաներդրեն այդ գումարը տնտեսություն, և թերևս նաև այսպիսի որոշումների արդյունքում է, որ մենք կարողացել ենք տնտեսական դրական ֆոն ապահովել։ Իհարկե ես չեմ ուզում, որ մեր լավատեսական կանխատեսումները չափազանցված լինեն, որովհետև այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ գլոբալ տնտեսական վիճակը շատ լարված է, և այս առումով հնչում են միայն հորետեսական կանխատեսումներ, և Հայաստանը իհարկե աշխարից կտրված չէ և չի կարող լինել, առավել ևս Հայաստանը չի կարող աշխարից կտրված լինել, բայց այնուամենայնիվ ինձ թվում է, և իմ հանձնարարականը և իմ տրամադրությունը և տրամադրվածությունը այսպիսին է, որ մենք պետք է կենտրոնանանք մեր բյուջեի կատարման վրա, հատկապես կապիտալ ծախսերի կատարման վրա, որպեսզի մենք կարողանանք մեր 7%-անոց տնտեսական աճի ցուցանիշը ապահովել։ Իհարկե մեր ուշադրության կենտրոնում պետք է լինի սոցիալական խնդիրների հաղթահարումը, բայց ես ուզում եմ էլի ասել, որ մեր կառավարության մոտեցումը հետևյալն է, որ առանձին վերցրած սոցիալական խնդրի լուծումը որպես այդպիսին ճիշտ ձևակերպված խնդիր չէ, որովհետև սոցիալական խնդրի վրա ծախսվող գումար ինքը պետքա հարակից պոզիտիվ էֆեկտներ բերի։ Ես ուզում եմ երկու այդպիսի օրինակ բերել, առաջինը
մենք էլի մեր կարծում եմ էլի ամենահաջողված բարեփոխումներից մեկը դպրոցներում ուսուցիչների աշխատավարձերի ըստ էության կրկնապատկումը կրկնապատիկից ավել, որը հիմա այնտեղ շատ մեր քննադատները շատ լավ կարգախոս են ձևակերպել, ասում են դե ինչ են արել, մի քանի 100,000 դրամով ուսուցիչների աշխատավարձը բարձրացրել են էլի, այդ ինչ մեծ բան, եւ երկրորդը ուզում եմ հիշեցնել, որ մենք ա առաջին փուլով անցանք կենսաթոշակների վճարման անկանխիկ համակարգի ըստ էության հիմա հանրապետության կենսաթոշակառումների մեծ ամասնությունը ստանում է անկանխիկ ձևով եւ մենք հիմա ուրիշ ծրագիր ենք արդեն ներդրում այդ բանկային քարտերից արված առևտուրը թոշակառուների 10% գումարի վերադարձ կլինի հենց քարտերի սա նշանակում է որ դե ֆակտո 10% կենսաթոշակի բարձացման որոշում է կայացված որից պետք է մեր քաղաքացիների հետ համագործակցությամբ եւ մեր բանկերի հետ համագործակցությամբ այդ որոշումը ի կատարածվի սա մեզ կօգնի որոշակիորեն մեղմել գնաճի ազդեցությունը մյուս կողմից իականորեն կրճատել ստվերը նորից որովհետեւ անկանխիկի շրջանառության կրճատումը դա եւ տնտեսական էֆեկտ է դա եւ հակակոռուպցիոն էֆեկտ է դա նաեւ ֆիսկալ էֆեկտ է որովհետեւ տեսեք մենք թվեր ենք ասում բայց այդ թվերը պետք է բան անել նաեւ արձանագրել Հայաստանի Հանրապետությունում այս տարվա առաջին 5 ամսվա կամ մայիսի 20-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում հունվարի 1-ից մինչև մայիսի 20 նախորդ տարվա նկատմամբ 1 միլիարդ 200 միլիոն դոլարի ավելի դրամաշրջանառություն է տեղի ունեցել։ Դուք պատկերացնու՞մ եք ինչ թիվա դա Հայաստանի համար։ Այսինքն խանութներ, ռեստորաններ, ցանկացած այլ գործարք, ասենք շինանյութի գնում, այստեղ ընդ որում մենք հաշվարկում ենք գնաճի ազդեցությունը լավ թող 200 միլիոն դոլար լինի գնաճ։ Հաջորդը որ կա որոշակի ներհոսք ինչը դրական է, թող էլ որ բայց այստեղ դա մի ցուցանիշից չի բաղկացած այս թիվը, այլ մի քանի ցուցանիշներից, որոնց մեջ ստվերի կրճատումը շատ էական նշանակություն ունի, ստվերի կրճատման պարագայում շատ մեծ նշանակություն ունի կանխիկի կրճատումը։ Մենք հիմա հունլիսի 1-ից ուզում են բոլորիս ուշադրությունը հրավիրել, որ կանխիկի կրճատման օրենքը մտնում է շրջանառության մեջ, շատ լուրջ սահմանափակումներ ենք մենք իրականացնում, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ մենք հիմա օրենսդրական կարգավորումներ ենք ընդունում, օրինակ բնակարանի արգու վաճառ կանխիկով հնարավոր չի լինելու իրականացնել։ Եվ կամ հնարավոր է լինելու իրականացնել պարզապես հետագայում վիճարկվելու դեպքում դա իրավական ուժ չի ունենալու այդ գործարքը եւ հետեւաբար ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել որ բնակարան եւ ավտոմեքենա ձեռք բերել հնարավոր չի լինելու կանխիկով բոլոր գործարքները պետք է տեղի ունենան անկանխիկ եղանակով եւ սա իր հերթին բերելու է լրացուցիչ էֆեկտների ֆիսկալ էֆեկտների ուզում եմ ընդգծել նաեւ մեր քաղաքական վճռականությունը որ մենք պետք է ներդնենք համընդհանուր հայտարարագրման համակարգ, այսինքն Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները պետք է հայտարարագրեն իրենց եկամուտները, որը ուժի մեջ կմտնի արդեն 2023 թվականին, 2022 թվականի եկամուտների համար։ Եվ մենք այդտեղ 24-23-ի համար, հա, ներողություն, հիմա 22 թվականն է։ Որը նույնպես շատ կարևոր եւ տնտեսական եւ քաղաքական եւ քաղաքակրթական նշանակություն ունի եւ այս առումով նաեւ չափազանց կարևորում եմ ուզում եմ ընդգծել որ այս տարվանից ուժի մեջ մտավ գույքահարկի նոր համակարգը որը էականորեն եւ լրջորեն նախ ուժեղացնելու է տեղական ինքնակառավարման մարմինները, որովհետև նրանց հարկային եկամուտներն են ավելանալու, եւ մյուս կողմից էլ իհարկե
քաղաքակրթական նշանակություն նույնպես ունենալու է այս օրենքը, որովհետև ես կարծում եմ, որ մեր կյանքում հաշվարկը, տնտեսական հաշվարկը ավելի ու ավելի մեծ տեղ է զբաղեցնելու, որ իր հերթին բերելու է քաղաքակրթական հետևանքների, օրինակ ես ուզում եմ մի այդպիսի օրինակ բերել, մենք տեսնում ենք, որ շատ երկրներում սկսած գյուղերից ինչպիսի կոկիկ քաղաքաշինական տեսք ունեն, իմ համոզմունքն այն է, որ դրա մեջ շատ էական նշանակություն ունի գույքահարկի համակարգը, որտեղ մարդիկ ոչ թե ուղղակի տուն են կառուցում, այլ կառուցելիս փորձում են հաշվարկել, թե առաջիկա 50 տարվա ընթացքում, եթե այս մի նախագիծ ընտրեն, ինչքան գույքային հարկ են վճարելու, եթե մյուս նախագիծ ընտրեն, ինչքան գույքային հարկ են վճարելու։ Ես ուզում եմ ընդգծել նաև մեր բոլորովին վերջերս ընդունած ծրագիրը, որ մենք անվանում ենք ռենովացիայի ծրագիր, որի նպատակը հետևյալն է, որպեսզի մենք խթանենք, որպեսզի քաղաքացիները վերակառուցեն իրենց բնակարանները, ընդ որում պարտադիր պայման է, որ այդ ստացվող վարկի 30%-ը պետք է անպայման ծախսվի էներգախնայողության համար, ես էլ շատ կարևոր ցուցանիշ է, որովհետև էներգակիրների գները շատ ազդեցիկ զգայուն են սոցիալական առումով, բոլոր առումներով, բայց մենք չենք հաշվարկում երբեք, թե այդ մեր սպառած էներգիայի որ մասով ենք մեր բնակարանը տակացնում և որ մասով ենք կներեք արտահայտությանս տակացնում մեր բնակարանը շրջապատող տարածքը։ Իհարկե արդյունավետությունը այն ամենակարևոր խնդիրն է, որ մենք պետք է ամեն քայլափոխի փորձենք լուծել և մեր կառավարությունը գնալու է ճանապարով։ Հարգելի գործընկերներ, ես միշտ համարել եմ, որ պետական բյուջեն ավելի շատ քաղաքական, քան թե ֆինանսական փաստաթուղթ է, և այսօր էլ այդպես եմ համարում, ուղղակի այսօր ես անդրադարձա ֆինանսատնտեսական որոշ ցուցանիշների, հաշվի առնելով նաև, որ մենք կառավարության ծրագրի կատարման ընթացքի մասին զեկույցում շատ մանրամասն քննարկում ենք ունեցել, չնայած, եթե անկեղծ ասեմ, շատ մեծ էր գայթակղությունը, որ ես այս համատեքստում անդրադառնամ նաև քաղաքական բնույթի հարցերի, բայց կարծում եմ, որ մենք այսօր այս տրամաբանության մեջ մնանք, էլի ասում եմ, որովհետև այնուամենայնիվ քաղաքական հատվածները ավելի մանրամասն քննարկելու առիթներ եւ ունեցել ենք եւ առաջիկայում կունենանք։ Շնորհակալություն այսքանը, կրկին հաջողություն եմ մաղթում բյուջեի հաշվետվության քննարկումների ընթացքում եւ իհարկե մենք սպասում ենք կառավարությունը եւ ես անձամբ սպասում եմ որոշակի արձագանքների, որովհետև մենք քավլիցի այն կարծիքին չենք, որ ամեն ինչ կատարյալ է, ամեն ինչ իդեալական է և ամեն ինչ միայն լավատեսական է, բայց ես կարծում եմ, որ շատ կարևոր է ընդգծել այն արդյունքները, որ մենք իհեճուկս բոլոր դժվարությունների կարողացել ենք արձանագրել, որովհետև եթե անկեղծ ասեմ, այդպես լինում է, թերությունները միշտ ավելի հեշտ են նկատվում, թերությունները միշտ ավելի մեծ հետաքրքրություն են առաջացնում և թերությունները մտավախություն չունենք, թե չեն բարձրաձայնվի և այս քննարկումների ֆորմատներում կարևոր է արձանագրել այն արդյունքները, որոնք ունեցել ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։